Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Այսօր մենք հավաքվել ենք քննարկելու մեր երկրում առկա ընթացիկ տնտեսական իրավիճակը։ Պետք է ցավով արձանագրել, որ 2019 թվականի ընթացքում և այս տարվա առաջին երամսյակում մեր ունեցած տնտեսական տեմպը, աճի տեմպը կորսված է, բայց և մենք խնդիր ունենք քննարկելու, թե ինչպես ենք դուրս գալու ճգնաժամից, և կորոնավիրուսի համավարակի առաջին օրերից, ինչպես բազմաթիվ երկրների, այնպես էլ մեզ համար շատ դժվար ընտրություն է եղել ամենօրյա, կշերքի մի նժարին եղել է առողջապահական առաջնահերթությունը, մյուս նժարին տնտեսական առաջնահերթությունը, և այն փաստը, որ ապրիլին մենք շուրջ 70,000 կրճատված աշխատատեղ ունեցանք, մեզ համար ազդակ էր, որ պետք է որոշակի ավելի հավասարակշռված լինի մեր քաղաքականությունը առողջապահական և տնտեսական նժարների միջև, և ըստ էության մենք որոշում կայացրեցինք համաճարակային իրավիճակի հետ համեմատ գուցե ոչ լիարժեք տրամաբանությամբ առաջնորդվել, և սկսեցինք որոշակի տնտեսական գործունեության հնարավորություններ ընդլայնել, և այդ առումով ուրախ եմ արձանագրել, որ մենք արդեն մայիսին ունեցանք կրճատված աշխատատեղերի մեծ մասի վերականգնումը, և երեք մենք ամփոփել ենք նաև հունիսի տվյալները, և կարող եմ արձանագրել, որ այդ միտումը շարունակվում է, և նույնիսկ մենք չնայած կարիք ունենք վերլուծելու և հասկանալու մեր ձեռքի տակ եղած վիճակագրությունը, որը վկայում է, որ 2020 թվականի հունիսին մենք 2019 թվականի հունիսի համեմատությամբ ավելի շատ աշխատատեղեր ունենք, և ընդ որում ավելի մեծ աշխատավարձային ֆոնդով և ավելի մեծ միջին աշխատավարձով։ Այստեղ մենք իհարկե փորձում ենք վերլուծել, թե ինչի հետ է կապված սա, շատ հնարավոր է, որ սա ինչ-որ մասով կապված է ստվերի կրճատման մեր քաղաքականության հետ, բայց այնուամենայնիվ թվերը կան, առկա են, ընդ որում սա պետական եկամուտների կոմիտեի տվյալներն են, և այս տվյալները հաստատված են ոչ միայն կոնկրետ հարկային հաշվետվություններով, այլև այս բոլոր աշխատատեղերի համար համապատասխանաբար վճարված է աշխատավարձ և ներկայացված է եկամտային հարկի հաշվետվություն։ Ինչ վերաբերում է կորոնավիրուսի հետ կապված իրավիճակին, պետք է արձանագրել, որ այն ընդհանուր առմամբ շարունակում է մնալ լարված, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ առողջապահական համակարգի վրա ծանրաբեռնվածությունը թուլանում է, և ըստ էության կարող ենք զգուշավոր գնահատական տալ, որ մենք մտնում ենք կորոնավիրուսի ճգնաժամի, առողջապահական իմաստով ճգնաժամի հաղթահարման փուլ, եթե իհարկե մենք շարունակենք պահպանել այն համաճարակային կանոնները, որոնք սահմանված են։ Ինչու եմ ես սա ասում, որովհետև Հայաստանում շարունակվում է որոշակի շրջանակների կողմից քարոզվել համաճարակը ընդլայնելուն միտված գործողություններ, մասնավորապես դիմակների հետ կապված, մեզ համար ակնհայտ է, որ այս թուլացումը լարվածության առաջին հերթին դիմակների հետ կապված միջոցառման, ներդրման արդյունք է, ստեղ որևէ կասկած չկա, և եթե մենք հետևական այս պրոցեսը չշարունակենք, հետեղ էլ որևէ կասկած չկա, որ մենք նորից կունենանք աճ թվերի, ընդ որում սա մեզ ցույց է տալիս նաև այլ երկրների օրինակը, և մենք տեսնում ենք, որ այն երկրները, ովքեր
հետևական միջև առնվազն վերջերս չէին մցնում դիմակ կրելու պարտադիր պայման, հիմա հերթով կայացնում են այդ որոշումը, ստիպված, մենք էլ ենք ստիպված կայացրել, պարզ է, որ տհաճ է, այնքան էլ հաճելի չէ սեփական քաղաքացիներին պարտադրել, որ դիմակ կրեն, մեզ էլ բոլորիս հաճելի չէ, որ մենք նստած ենք դիմակներով, բայց իրավիճակից բխող քայլեր իհարկե պետք է ձեռնարկենք։ Ինչու եմ կորոնավիրուսի մասին այսքան խոսում, որովհետև շատ կարևոր է, որ այդ իրավիճակը վերջնականապես առնենք հսկողության տակ, որպեսզի լիարժեք անցնենք մեր տնտեսական օրակարգի քննարկմանը, որովհետև հիմա բոլոր հարցերը քննարկելիս ես ասացի երկու նժար կա, մյուսը մեկը առողջապահական, մյուսը տնտեսական, պետք է այդ նժարներից այս մեկի հարցը լուծել, համաճարակի, համավարակի հարցը լուծել և անցնել լիարժեք տնտեսության վերականգնման օրակարգին, որը իհարկե առաջնահերթություն է մեր երկրի համար, որովհետև էլի ուզում եմ ընդգծել, որ տնտեսությունը առաջին հերթին ձևավորվող ավելացված արժեքը և պետական բյուջեի եկամուտներն են, որ նաև ապահովում են մեր երկրի անվտանգային կարիքները, որը մեզ համար եղել է առաջնահերթություն, կա առաջնահերթություն և առաջիկայում էլ լինելու է առաջնահերթություն, և մենք իհարկե պետք է աշխատենք մեր ոչ միայն ճգնաժամ ուղակի հաղթահարելու համար տնտեսական, այլև պետք է մեր բոլորի առաջխնդիր լինի որակապես նոր մակարդակի և նոր կարգի տնտեսություն ունենալ, և այդ առումով կրկին ուզում եմ ընդգծել ճգնաժամը որպես հնարավորություն մեր հայեցակարգը, մասնավորապես հիշեցնել մեր կառավարության ծրագրում արձանագրված առաջնահերթությունը, Հայաստանը բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական տնտեսությամբ երկիր ունենալու վերաբերյալ, և մի տնտեսություն, որը միտված է արտահանմանը, որը նույնպես շատ կարևոր է, և այսօրվա մեր քննարկումը պիտի նվիրված լինի, թե ինչպես մենք պետք է համագործակցենք այս օրակարգը սպասարկելու և այս օրակարգը իրականություն դարձնելու համար։ Շնորհակալ եմ։